Քո երկրից ենք վերցել սեր չկա սիրված քո երկրից մեկը, մենք ձևափոխել ենք այս բառը, ստեղծել ենք իրավիճակ, երբ տղամարդը մնում է առանց կին, տվյալ պարագայում եւ ճաշ չկա։ Վարդան Բադալյան, էլ սեր չկա ձևափոխված բառերով, էլ ճաշ չկա։ Լսում ենք պրեմիերը։ Քանի ժամ սոված եմ ես, առանց քեզ սոված եմ ես, հետ դարձիր նորից իմ սեր, ճաշ սարքի խնդրում եմ քեզ, ամեն ինչ առել եմ ես, ու գազի վրա դրել, ես սոված եմ մնացել, որ ճաշ չկա, ինձ նայող պղինց, պղինց, որտեղ ոչինչ չկա, ինձ նայող ափսե, ափսեից մեջ հացպանիր չկա, ինձ գերող շերև, շերև, որտեղ ապուր չկա, էլ ճաշ չկա, ես սոված, ոչինչ չկա, ինձ նայող ափսե, ափսեիդ մեջ հացպանիր չկա, ինձ գերող շերև, շերև, որտեղ ապուր չկա, էլ ճաշ չկա, այստեղ Վարդան ջան.